Եվ այսօր այստեղ եմ, աջակցություն մեր համայնքապետի, որ վստահ ենք, որ անհիմն, որ մարդն անհիմն ձերբակալության տակ է, մարդ, որ իրոք հայ մարդ է, ասենք իր մտածելակերպով, իր աշխարհայացքով, մի ժողովրդի կողքին, եկեղեցու կողքին, մենք իրանից ոչ մի վատ բան չենք տեսել, միշտ աջակցել է, իր աշխատանքի արդյունքը մենք տեսել ենք ու այս բոլոր ժողովուրդն եկել է իր ձայնը բարձրացնելու մեր համայնքապետի, որ անհիմն մարդը այս պահին դատապարտվել է։ Առանց իր ներկայությամբ մարդուն դատավճիռ են կայացրել, անհիմն, չգիտեմ։ Ըստ ձեզ ինչու՞։ Պարզ չի, որովհետև մարդը դուրս է եկել, քաղաքականություն, մարդը դուրս է եկել, ուզում է, որ ինչ-որ բան փոխվի այս երկրում, զուտ դրա համար։ Սա պայմանավորված է իր իմպիչմենթի թեկնածու լինելու հետ։ Կարծում եմ, այո, իհարկե։ Թե զուտ ակտիվ համայնքապետ որպես ընդդիմադիր։ Դե այդ մարդը այս պահին եւ ակտիվ համայնքապետ է եւ լավ աշխատում եւ պլյուս դրան, այո, փորձում է իմպիչմենթ կազմակերպի եւ կարա եւ դա լինի։ Դուք ինքնակամ եւ ինքնաբուխ այստեղ որոշել եք գալ։ Այո, իհարկե։ Այս ես կանխատեսում որ այս տեսանյութերի տակ հաստատ մտնելու են որոշ ֆեյքերի էջերով գրեն, որ փող են ձեզ տվել, մի քանի կոպեկի համար։ Ուզում ա թող գրեն, ես ապրում եմ այդ համայնքում, ինձ բոլորը ճանաչում են, չգիտեմ, ոչ մի պետական աշխատող չեմ, սովորական տնային տնտեսուհի եմ, հայ մարդ, հայ մայր, ով մտահոգված է իր երեխաների ապագայի մասին ընդամենը։ Մեղադրանքի հետ կապված ինչ կասեք, օրինակ ասում են պարոն Համբարձումյանը Հայկավան գյուղի այդ ճանապարհին, ովքեր 18 թվականին փորձել են գալ մասնակցել հեղափոխությանը։ Լավ ասեցիք, 18 թվականին, հիմա որ թվականին ենք։ Եթե մեղավոր էր, թող շուտ այդ դատավճիռը տեսնեին։ Ինչա եկե հասե հիմա նոր։ 18 թիվ։ 7 տարի Հա, ու եւ բայց եւ Հայկաշենի այդ հրապարակման մեջ ինքը չկա։ Իրանք իրեն ոչ մեկ չի ճանաչում եւ նա հայտնի է որպես իշխանափոխության ժամանակ մարդկանց ծեծած մարդ։ Գիտեք ինչ կա, չէ, ես իրեն ճանաչում եմ, անձամբ եմ ճանաչում, ճանաչում եմ իր ծնողների, մենք հարևանությամբ ապրում ենք։ Մենք կարելի ասել, հա, մի գյուղացիներ ենք, որտեղ ապրել ենք, մեծացել ենք ու ես շատ լավ եմ ճանաչում, այդ մարդը նման բանի ընդունակ չի։